Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Առաջիկա 10 օրերին հանրապետության հովտային և նախալեռնային գոտիներում ցրտահարություններ չեն սպասվում։ Բացասական ջերմաստիճաններ կգրանցվեն լեռնային մարզերում, Շիրակում, Գեղարքունիքում, Արագածոտնի, Կոտայքի լեռնային գոտիներում, որտեղ այսօր գիշերը և հաջորդող օրերին առանձին հատվածներում օդում սպասվում է մինչև 0-ից 2 աստիճան ցուրտ։ Հոկտեմբերի 11-ին մեր երկիրը կգտնվի անտիցիկլոնի ազդեցության գոտում, որը ակտիվ կլինի Հայաստանի ողջ տարածքում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության տարածքում անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը այսօր գիշերը կնվազի ևս 5-ից 7 աստիճանով, սակայն վաղը ցերեկ այն էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 15 աստիճան տաքություն է։ Նախալեռներում գիշերը 4-ից 7, ցերեկը 18-ից 20 աստիճան տաք է։ Գեղարքունիքում այսօր գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն է։ Լոռիում գիշերը պետք է սպասել 1-ից 5, ցերեկը 15-ից 19, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 15-ից 18 և Տավուշի հովտային գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր կգրանցվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը 4-ից 8, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը սպասվում է 4-ից 9, ցերեկը 19-ից 22, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 7-ից 10, ցերեկը 21-ից 23 և Արմավիրում գիշերը 6-ից 9, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 0-ից 4, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 10, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը 2-ից 6, ցերեկը 16-ից 20 և հովիտներում գիշերը 9-ից 13, ցերեկը 22-ից 26 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, այս գիշեր մայրաքաղաքում կգրանցվի 7-ից 9, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։